Գագարինը վերաբերվում է այս արծաշրջանի 5 գյուղերի, համայնքների եւ 1 բնակավայրի, կամ ավելի ճիշտ 6 բնակավայրի տարածքի զարգացմանը։ Դրանք են Գեղամավան, Դդմաշեն, Զովաբեր, Ծաղկունք, Վարսեր եւ Գագարինը։ Տարածքը մոտ 180 կիլոմետր քառակուսի մասին ենք խոսքը գնում եւ մոտավորապես 11000 բնակիչ ունենք ողջ տարածքում։ Ես կարծում եմ, այս պրեզենտացիա այս մաս շատ արագ պիտի գնամ, որովհետեւ մի քիչ ծիծաղելի կլինի։ Ես գամ ծաղկուն կենտրոնում պատմեմ այս գյուղերի մասին, ինչպեսի ժառանգություն ունենք, բայց շատ արագ փորձեմ ներկայացնել Գեղամավանը, որը մեզնից ձախ գտնվող գյուղն է, տարածքը, բնակչությունը, չափով երկրորդ խոշոր գյուղն է, Դդմաշենը մեր ամենախոշոր գյուղն է, եւ բնակության, որտեղ ունենք այս ֆանտաստիկ 7-րդ դարի կանգուն եկեղեցին։ Տարածքում կան բազմաթիվ, ուրեմն ՄԹԱ 1200 տարի վաղեմության, ուրեմն տարածքներ, որոնցում դերևս պետք են, ուրեմն, ուսումնասիրություններ կատարվեն հնագիտական։ Զովաբերը մեր Հրազդանի մոտիկ ամենափոքրիկ գյուղը, որ ունի ֆանտաստիկ մի եկեղեցի, շատ լավ պահպանված խորանե փայտե, ուրեմն, բաներով, տավերով։ Ծաղկունքը, որտեղ մենք գտնվում ենք, իսկ մաստերի մասին շատ բան պետք չի ասել, եւ ծաղկունքի սուրբ հայրություն եկեղեցին, որը ունիկալ է իր փայտե պահպանված կոնստրուկցիաներով նորից։ Վարսերը, Սևանին կպած փոքր գյուղը, եւ Գագարինը, որը բոլորս գիտենք, խորթային տարիներին կառուցված քաղաք, արդյունաբերական եւ իր տարբեր տեսակի արտադրական հզորություններով բոլորիս հայտնի։ Եվ բնականաբար Գագարինի հուշարձանը, որ Գագարինում ունենք։ Ինչի մասին է ծրագիրը։ Ծրագիրը նպատակ ունի ձևավորել կայուն եւ ինքնաբավ համայնքներ այս տարածքում, որը այդ ամբողջ գործընթացը պիտի հիմնված լինի տեղի վրա, ժառանգության վրա, եւ դրա հիման վրա մենք մշակում ենք զարգացման բոլոր տարբեր տեսակի ռազմավարությունները։ Մենք, ինչպես տեղեկված է, խնդիր ենք ունենք թիախավորելու եւ համայնքի բնակիչներին եւ ավելի լայն ընդհանրապես այն շահառուները, ովքեր կարող են այս ծրագրի մաս կազմեն, եւ խնդիր ենա, որ մենք չենք ուզում շատ կարճ գանք, ինչ որ մի հատ նախագիծ անենք, ծրագիր անենք, ինչը շատ հաճախ մեր երկում եղել է, այլ մենք շատ լուրջ ռեսուրսներ ենք դնում հետազոտական աշխատանքի վրա, մոտ 1.5 տարի այդ ուղղությամբ աշխատանք է կատարվել, եւ այդ աշխատանքի 5-4 խումբ այսօր կներկայացնեն իրենց արդյունքները, եւ շատ երկարաժամկետ նպատակներ ենք դնում մեր առջև, եւ միևնույն ժամանակ խնդիր ենք դնում, որ սա ոչ թե անում ենք այս համայնքները զարգացնելու համար, այլ մենք հույս ունենք, որ ստեղծենք մի հատ մոդել, որը կարող է նաև Հայաստանի այլ համայնքներում փոխի իրավիճակ, փոխի կյանքի որակ։ Եվ ուրեմն հիմնական 8 դրույթներ ունենք, որոնք մեր այսպես ասած հիմնասյուներն են, որոնց հիման վրա մենք իրականացնում ենք ամեն ինչ, ինչ որ մենք իրականացնում ենք։ Առաջինը դա կրթական էկոհամակարգն է, որը եւ դա հիմնադրամի համար շատ կարեւոր է, եւ հիմա էլ մենք տեսնում ենք ընդհանրապես մեր հասարակությունում ինչքան է խոսվում կրթության մասին, դրա կարեւորության մասին։ Երկրորդ ամենակարևոր բանը դա բնապահպանական բաղադրիչն է, որի մասին այսօր շատ կխոսենք, որովհետեւ գալով այսպիսի այս շատ մաքուր բնապահպանական իրավիճակ, մենք չենք կարող իրավիճակ ունեցող միջավա չենք կարող դա հաշվի չառնել։ Հաջորդ կարևոր բանը շրջանաձև տնտեսության, ուրեմն, համար, շրջանաձև տնտեսության ստեղծման համար անհրաժեշտ քայլը իրականացումն է։ Տարածական պլանավորման պատշաճ լուծումներ լինի, որ մենք հետո չունենանք այստեղ ընդունենք, օրինակ, այս գեղեցիկ գլխատունը, որ մենք վերականգնել ենք, վաղը չէ միսոր սրա կողքը այնպիսի մի կառույց չբուսնի, որը ամբողջովին խեղի այս կառույցը։ Սոցիալապես առողջ եւ անվտանգ համայնքների կայացնելն է մեր նպատակը, մշակութային ժառանգության բացահայտում, պահպանում։ Ես նույնիսկ այն գործընկերներ, ովքեր բաց են թողել մեր նախորդ ոչնչական ժառանգության պրեզենտացիան, շուտով դրա ձայնագրություններ հասանել կլինեն եւ խորհուրդ կտամ, որ անպայման դրանք լսեք, եւ նաեւ ուրեմն տեղական մակարդակով հանեն ենթակառուցվածքների խելացի կառավարումը, որտեղ մենք կարող ենք իրականացնել շատ հետաքրքիր նախագիծ, հետո թողնենք գնանք եւ այդ նախագիծը ընդհանրապես չկարողանա կառավարվել։ Կրթական էկոհամակարգի մասին պարոն Բլեյանն է համակարգում այդ ողջ աշխատանքը։ Մենք բախտավոր ենք, որ նման առիթ ունենք, որ պարոն Բլեյանը պատրաստվեց միանալ այս process-ին, եւ մենք ցենց մինչեւ դանդաղ հետազոտելով գնանք, պարոն Բլեյանը ցենց շատ ակտիվ այդ ուղղությամբ աշխատանք իրականացնում է, եւ մատիկ ովքեր հետևում են մեր գործնեությանը, կնկատեն, որ ինչպիսի թափով է գնում այդ ուղղությամբ աշխատանքը։ Եվ կրթական էկոհամակարգ, մենք ասելով, հասկանում ենք ինովացիա,
մինչև ուրեմն միջի մասնագիտական կրթություն եւ ողջ այդ ցիկլը նույնիս որ պետք է ուրեմն սնի գյուղատնտեսական գյուղատնտեսությունը եւ արհասարակտնտեսական զարգացումը։ Կրթական էկոհամակարգի համար մենք պլանավորում ենք ստեղծել այս տարածքում միջազգային ուրեմն կարգի գյուղատնտեսական կամ երկրագործական քոլեջ, որտեղ ուրեմն շատ ավելի լայն ընկերակցում կանդադառնանք երկրագործությանը կամ գյուղատնտեսությանը։ Որակյալ կենսամիջավայրը մեզ համար շատ կարևոր բաղադրիչ է, ինչպես ասի, բնապահպանության տարածական պլանավորման մասով, եւ մեր մոտեցում հետեւյալն է, որ մենք այս բնակավայրը ստեղծում ենք հենց մեզ համար, մենք ինքներս էլ պլանավորում ենք, դիտարկում ենք մեզ, որ մի օր մենք ինքներս կարող ենք բնակվելու ենք այստեղ, չեմ ուզում այս մասով շատ մանրամասնել։ Այստեղ բոլոր թիրախներն ա մեզ մոտ դրած, օդի, ջրի եւ աղտոտվածության հետ կապված, հողերի ճիշտ կառավարում եւ այլն։ Եվ տնտեսական գործունեությունը հիմնական մի քանի մեծ բաղադրիչներից է բաղկացած, առաջինը դա Գագարին ինդուստրիալ պարկն ա լինելու, զբոսաշրջային ենթակլաստերը, որտեղն ունեն Մանուկյան, չգիտեմ էստեղ ա թե ոչ, իրականացնում ա ֆանտաստիկ նախաձեռնություն, տեղում բնակիչների հետ աշխատելով ստեղծում են գլխատների եւ հյուրատների ցանց, որը շուտով կարծում եմ մենք բոլորս կդառնանք դրա շահառուները։ Եվ ընդհանրապես այստեղ խնդիր կա, որ գյուղատնտեսության հիման վրա նույն շրջանաձև տնտեսության տրամաբանությունը մենք կարող ենք ապահովենք հողից մինչև սեղան ողջ ցիկլը մեզ համար։ Եվ այս ամեն ինչում, ինչպես ասի, կարևորը մեզ համար շատ կարևոր է, շատ լուրջ աշխատանք է կատարվում, եւ այսօրվա իմ գործընկերները, ովքեր կներկայացնեն աշխարհատարածական համակարգերը, որ արդեն մեկնարկվել է այդ աշխատանքը, կարծում եմ այդ առումով մենք մոտավոր աչքի քայլը կարելի ասել անում ենք։ Եվ այս ընթացքում, երբ մենք շատ լուրջ հետազոտություններ ենք անում, եւ նաեւ կարող եմ հիմա արդեն ասել, որ համաշխարհային կարգի ճարտարապետական մի ընկերություն Ռոտերդամում գտնվող MVRDV կազմակերպության հետ սկսել ենք համագործակցել, ովքեր մշակելու են համայնքի զարգացման հայեցակարգը։ Այս երկար ճանապարհը, ինչ որ միտեղ որ գնում ենք ու շատ զգուշավոր ենք գնում, որ չսխալվենք, մենք իրականացնում ենք փոքր պիլոտային նախագծեր, որպեսզի համայնքներում հենց այս օրերին հենց մենք աշխատում ենք, ինչ որ բան փոխվի։ Դրանցից առաջինը ծաղկում գյուղի կենտրոնի վերակառուցումն է, որը այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության հետ հանձին սեկամկային նախարարության հետ իրականացվում է այդ աշխատանքը, որպեսզի ծաղկում գյուղի կենտրոնը ամբողջովին արդիականացվի, վերակառուցվի, փողոցների ծածկույթի փոփոխություն, հանրային զբոսայգի եւ այլ եւ այլն, շատ հետաքրքիր նախագիծ է, եւ մենք հույս ունենք, որ այս տեմպով, որ գնում են մեր համատեղ աշխատանք էկոնկային նախարարության հետ, շատ շուտով շոշափելի արդյունքներ կունենանք։ Գագարին ագրոն մեկ այլ պիլոտային նախագիծ է, որը նորից մեծ ծրագրի շրջանակում այսօր արդեն, եթե չեմ սխալվում, ինձ կուղեն, ինձ գործընկերներ, եթե սխալվեմ, մոտ 150 հեկտար երբևիցե չմշակված կամ երկար ժամանակ չմշակված տարածքներ այս տարածաշրջանում արդեն տրվել են, մշակվում են, որը մեզ հնարավորություն է տալի ամբողջովին բացահայտել երկրագործական ներուժը, որ մենք այս տարածքում ունենք։ Գլխատների ցանցի մասին ասեցի, զբոսաշրջության մեր առաջին ամենակարևոր կոմպոնենտն է եւ առաջին օրինակը մեր հետեւը մեր վերականգնած ուրեմն հետնամասում այս տարածքի։ Եվ ծաղկունքի բաց դպրոցի արդյականացումը, որը մենք հիմա աշխատանքները իրականացնում ենք, եւ ստեղ արդեն կարող ենք նաեւ նախորդիվ ասեցի աշխարհատարածական համակարգերի ու մշակումն է, որ նորից կառավարության հետ բանակցությունների մեջ ենք, եւ այսօր իմ գործընկերները կներկայացնեն դա։ Այս են բոլոր խմբերն են, ովքեր մեզ հետ աշխատել են, այսօր հատկապես այս ընկերներն են, որ սեկուսմամ հանդես են գալու, ես իրենց կներկայացնեմ հիմա։ Եվ սա մեր ժամանակացույցն է, մենք այս տարի տարվա վերջ կունենանք այդ MVRDV կոմից մշակված հայեցակարգը, եւ նաեւ կունենանք այս տարածքի զարգացման ռազմավարությունը, եւ արդեն քայլերով կգնանք։ Այնտեղ վերջում տեսնենք շինարարության մեկնարկ 2025, բայց դա շատ տենց հարաբերական հասկացություն է, որտեղ նոր, ինչպես ասի, այս գլխատուն, վերականգնված գլխատուն արդեն մեկնարկված շինարարության նմուշներից մեկն է։ Այսքանը, շնորհակալություն։Շնորհակալ եմ, Սարհատ ջան։ Մի փոքր ընդհանուր ասեմ, ինչի կարևոր կենսաբազմազանությունը հետազոտել Հայաստանը եւ Արցախը, ընդհանրապես միջազգային հանրությունը առանձնացնում է 36 համաշխարհային թեժկետ կենսաբազմազանության, որտեղ կենսաբազմազանությունը հարուստ է, այսինքն բուսական, կենդանական աշխարհը հարուստ է եւ դրա հետ մեկտեղ վտանգված է։ Դրանցից մեկը կոչվում է Կովկասյան կենսաբազմազանության թեժկետ,
Եվ դուք տեսնում եք քարտեզը, որտեղ նաև մեր երկրի տարածքն է ներառված եւ այդ առումով մենք ունենք մի հարստություն, որը շատ չի գնահատվում, բայց շատ կարեւոր է եւ հենց դրա շնորհիվ է, որ նաև մեր երկիրը նաև գնահատվում է եւ բազմաթիվ ծրագրեր են այստեղ իրականացվում եւ բնության պահպանությունը պետք է վաղթուշ հասկանանք, որ առաջնահերթությունը աշխարի շատ երկրներում արդեն հասկացել են, ուսամ այդ օրը գալիս է նաև Հայաստանում։ Մի օրինակ բերեմ ուղղակի իմ պատմությունից, աշկողում տեսնում եք ես եմ, սա Բերքլիում էի մի ամիս մոտ վերապատրաստման, Սարհատը նշեց սնկապանության նեղ մասնագիտությունը, բայց ավելի լայն բնապահպանության ոլորտում եմ, և տեսնում եք իմ հետևում Սեկվոյան է, և ձախ կողմից տեսնում եք երկու մարդում, մեկը Թեոդոր Ռուզվելտն է, ԱՄՆ նախագահ, մյուսը Ջոն Մուրն է, ԱՄՆ բնապահպանական շարժման գաղափարախոսական, այսպես հայրերից մեկն է, ու ինքը այս որտեղ ես այցելել եմ, Մուրվուդ National Monument է կոչվում, որտեղ սեկվաները պահպանվել են։ Դարի սկզբին, 20-րդ դարի սկզբին բավականին ինտենսիվ օգտագործում են սեկվաները կառուցապատման նպատակով, բայց այս մարդը իր անհատական ջանքի շնորհիվ կարողանալով բերել է նախագահին ԱՄՆ ցույց տալ, որ այս տարածքը շատ կարևոր է եւ պետք է պահպանվի, եւ այս մարդու եւ սենց մարդկանց անհատական ջանքի շնորհիվ մենք հասել ենք արդյունքի, որ ես կարողանում եմ այս վայրը այցելել եւ նկարվել, եւ այդ տեսանկյունից ես շատ եմ կարևորում, որ մենք այստեղ այն ջանքը, որ ներդրվում է, ինքը բերի են արդյունքի, որ մենք վաղ մյուսօր մեր սերնդները կարողանան գալ ու ասել, որ այս ծրագրի շնորհիվ այստեղ ոչ թե ինչ-որ հանքարդյունաբերական կամ ինչ-որ բնակհանդող պրոյեկտներ են, այլ բնապահպանական։ Ցավոք Վասիլ Անանյան հիմա մեր հետ չի, մեր կենդանաբանն է, նկատի ունեմ այս միջոցառմանը մեր հետ չի, Արթուրը Ալավերդյան Անտարագետը մեր հետ է կներկայացնի ինձից հետո Անտարայի մասը, ես այդ մասին չեմ անդրադառնա, և Վանիկը Գասպարյան, Իվանը Գասպարյան, մեր բուսաբանն է, բուսաբանական մասով է արել հետազոտություն։ Տեսնում եք տարածքի մոտավոր քարտեզը, ու չեմ տեսնում, չեմ համոզված չեմ, որ լավ է երևում, այդ կարմիր գծով հատվածները, դրանք այն հատվածներն են, որոնք մենք այցելել ենք եւ մեր հետազոտությունները իրականացրել ենք։ Հետազոտությունը երկու մասից են կազմված, այսինքն տեսական գրականություն ու մարկատվյալների հետազոտումը եւ դաշտային հետազոտությունները, որոնք շատ կարճ են տևել եւ կոնկրետ մի սեզոնի ընթացքում էր, այսինքն ամբողջական չենք կարող համարել դրանք։ Նպատակը այդ Գագարին ծրագրի կլաստերում ներգրաված համայնքների կենսաբազմազանության բնապահպանական իրավիճակի ելակետային ուսումնասիրություններ, սա խնդիրներն են մեր իարկե տեսակային կազմն ու ապրելավայրերը, արդյոք ունեն կարմիր գրքային և ԲՊՄՄ կարմիր ցանկում ներառված տեսակներ, թե ոչ, պատրաստել անտարբ պատմամիջոցառումների որոշակի նախնական վերլուծություն և առաջարկներ, հետազոտել և վերլուծել ուտելի բույսեր, սնկերը և դրանց օգտագործման հնարավորությունները, և վերլուծել ընդհանրապես բնապահպանական ինչ խնդիրներ կան և ինչ առաջարկներ կարող են լինել այդ խնդիրների լուծման նպատակով։ Ընդհանուր մի երկու բառով ասեմ, ինչ էկոհամակարգեր ենք մեր շրջապատում հիմա տեսնում, հիմնականում տափասանա մարգագետնային և մարգագետնային բուսականությունն է այստեղ գերը կշռում, որոշ հատվածներում քարածրոնային բուսականության, ունենք այն հատվածներ, որտեղ ունենք որոշակի ձորակներ, որտեղ ծառաթփային այս բուսականություն ունենք, հետաքրքիր, և հիմնականում Հրազդան գետի հունով գետամերձ էկոհամակարգներն են մեր մոտ։ Ֆլորայի բուսականության հետ կապված Իվանը Գաբրիելյան հետազոտությունների արդյունքում 317 բուսատեսակը հայտնաբերել այդ կարճ ժամկետում, որը բավականին զգալի թիվ է, բայց էլ եմ ասում ամբողջական չէ։ Սնկերի քարակոսերի մասով ես եմ հետազոտվել, նախնականով 5 տեսակ ենք հայտնաբերել սնկերի, այն ինչ որ սեզոնային են, քանի որ սեզոնի ընթացքում բույսերի և սնկերի հավաքի օգտագործման տեսանկյունից էլ ենք նաև հետազոտություններ, հարցումներ ենք արել համայնքներում այն մարդկանց հետ, ովքեր սովորաբար հավաքում են, և արդյունքում շուրջ 100 բուսատեսակ սննդային, որ կարող օգտագործում մեղրատու, դեղատու, կերային, տեխնիկական, գեղազարդային և այն, այստեղ թվերը տեսնում եք, չեմ խորանա, ես սրա հետ կապված, և սնկերի հետ կապվածը գիտեք, որ տարածքում հավաքում են և շատերը նույնիսկ Սևանի այդ մայրուղու վրա վաճառում են։ Ֆաունայի հետ կապված տարբեր էկոհամակարգերում տարբեր տեսակներ են մեր մոտ գրանցվել, մեր կենդանաբանի կողմից,
թրջուններ, սողուններ, անողնաշարավորներ, ծգնատեսակներ, կատնասուններ։ Մեր հետազոտության արդյունքում բույսեր և սնկերի առումով կարմիր գրքային տեսակներ չեն հայտնաբերվել, իսկ ընդհանուր դեպքում միայն հայկական որորն է, որը սակայն այստեղ չի բնադրվում։ Երկու էնդեմիկ բուսատեսակ կա, որը գրանցվել է այս տարածքից։ Բնապահպանական խնդիրների հետ կապված, որս են անում այստեղ և այս հատվածներում ընդհանրապես հարակից համայնքների, բայց ինչպես տեսում ենք աչից քարտեզը, դա որսահանդակների պաշտոնական քարտեզն է, այսինքն այստեղ որսահանդակ չկա, ինչ որս տեղին ունենում, դա Բորինիա է, որսագողությունը։ Երբ որ մենք խոսում ենք օրինակելի կենսամիջավայրի մասին, երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին և ընդհանրապես տեղափոխվելու և ապրելու մասին, պետք է հասկանանք, որ այս հարցը պետք է կարգավորվի։ Այսինքն այստեղ որսահանդակ չկա, նույնիսկ լորի համար, երբ որ գալիս են, դա ստացվում է, որ ապօրինի է։ Մարդ վայրի բնություն կոնֆլիկտի հետ կապված, այսինքն ունեցել ենք գայլերի որոշ հարցակումներ, բայց դա շատ վաղուց է եղել 12-14 թվականին, եթե այս ընթացքում չի ավելացե, այս խնդիրը շատ փոքր է, և որոշ հատվածներում կա գերարածեցման խնդիր։ Ինչ միջոցառումներ ենք մենք առաջարկում, իհարկե առաջին հերթին պետք է հետազոտությունը ավարտվի, ավելի համապարփակ լինի, և քանի որ կան որոշակի երկարաժամկետ պլաններ, նաև առաջարկում ենք որոշակի մշտադիտարկման մոնիտորինգային համակարգի ներդրում, այսինքն որպեսզի կարողանանք տեսնենք, թե կենսաբազմազանությունը արդյոք դրական միտում ունի, թե որոշ տեսակների միջոցով մենք տեսնում ենք, որ բացասական միտումներ են դիտարկվում։ Մեր թռչնաբանը, կենդանաբանը առաջարկել էր, որ որոշակի թռչնադիտարկումներ կարող են այստեղ լինել, ասում էր, որ աշնան ընթացքում ունենք գիշատիչ թռչուններ, որոնք ստեղով անցնում են և կարող է միգուցե հետաքրքիր լինի թռչնադիտարկումների համար։ Վայրի հավաքի հետ կապված բավականին շատ հավաքվում է և մեծ պոտենցիալ կա և հնարավորություն կա, հատկապես հաշվի առնելով, որ մեծ արտադրություններ ենք, որոնք վնասում են և աղտոտում են շրջակա միջավայրը չկա, միգուցե որոշ հատվածներ նաև օրգանական սերտիֆիկացման և այդ ուղղությամբ զարգացման հնարավորություններ կան։ Եվ ընդհանուր կոնցեպտը իմ պատկերացմամբ, քանի որ մենք խոսում ենք երկարաժամկետ կայուն զարգացման մասին, և եթե չեմ սխալվում, Սարհատ ինձ կուղի, այնտեղ KPI-ներում մենք ունենք պահպանվող տարածքի ստեղծման գաղափարը և որպես KPI կարն, մասնավոր կամ համայնքային պահպանվող տարածքը երկարաժամկետ տասնամյակների համար մեզ կապահովի, որ այս տարածքում մենք թե բնությունը պահպանենք, թե ապահովենք այն զարգացումը։ Սա իմ կարծիքով այն բոլոր շարադրված խնդիրների լուծման ճանապարհներից մեկն է, իհարկե պատշաճ կառավարման դեպքում։ Այսքանը, շնորհակալություն, և ես խոսք ուզում եմ փոխանցել արդեն մեր անտառագետին, Արթուրին Ալավերդյան, ով կներկայացնի արդեն անտառի հետ կապված մեր հետազոտության արդյունքները։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես կուզենայի ներկայացնեմ անտառային բաղադրիչը այս ծրագրի, բայց մինչև ներկայացնելը ամբողջական նյութը, կարճ կուզենայի մի փոքր խոսել անտառի նշանակության մասին։ Այ անտառը էական վճռորոշ նշանակություն ունի յուրաքանչյուր էկոհամակարգի համար, յուրաքանչյուր տարածքի համար, եթե մենք խոսենք անտառի կարևորությունների մասին, սովորաբար ընդունված է այն բաժանել 3 մեծ խմբի։ Դա սոցիալական նշանակությունն է, բնապահպանական և տնտեսականը։ Եվ այդ առումով անտառը ունիկալ է, քանի որ այլ տարբերակ նման արդյունքների հասնելու, քան անտառապատում կամ անտառ վերականգնում իրականացնելը ուղղակի գոյություն չունի, մարդկությունը դեռևս չի ստեղծել։ Եթե մենք այս տեսանկյունից նայում ենք այս ծրագրին, ապա անտառային էկոհամակարգի առկայությունը շատ կարևոր է յուրաքանչյուր տարածքում։ Եթե անտառային էկոհամակարգեր տարածքում մենք չունենք, մենք պետք է առաջնային կարևոր խնդիր լուծենք, ստեղծենք այդ էկոհամակարգերը, դարձնենք, մեծացնենք և արդյունքում ունենանք անտառներ։ Եվ սա շատ կարևոր է, սա մայր էկոհամակարգի ստեղծումն է, որի հետ կապ ունեն այլ էկոհամակարգերը։ Հիմա այս ուսումնասիրության շրջանակում դուք այստեղ տեսնում եք նպատակը և խնդիրները, իմ մասով հիմնական նպատակներ գնահատել անտառապատման, անտառվերականգնման աշխատանքների հնարավորությունները, ինչպես նաև այդ թվում դաշտապաշտպան անտառաշերտերի, արտադրական տնկադաշտերի, առափնյա տնկարկների ստեղծման հնարավորությունները։
Եվ այդ նպատակով առաջինը մեր կողմից ուսումնասիրվեց տարածքի ուսումնասիրվեցին տարածքների բնակլիմայական պայմանները։ Պետք է նշել, որ տարածքների բնակլիմայական պայմանները նպաստավոր չեն անտառային էկոհամակարգերի աճի եւ զարգացման համար, եւ պատճառը դուք տեսնում եք ցածր հարաբերական խոնավությունն է, ձմռան ցածր ջերմաստիճանները, գերիշխող քամիների արագությունները եւ ուղղությունները, ինչպես նաեւ բուսական տիպը, համակեցությունը, բուսական համակեցությունը, որոնք մենք ունենք տարածքում։ Այս ամենը ստեղծում են խիստ անբարենպաստ պայմաններ անտառային էկոհամակարգերի գոյության համար։ Դուք տեսնում եք տիպիկ լանդշաֆտ, այս լանդշաֆտը բարենպաստ չէ, եւ եթե դուք նայեք շրջապատը, կտեսնեք, որ այստեղ անտառային էկոհամակարգեր որպես այդպիսի կան առանձին փոքր կղզյակներով, եւ պատճառը կոնկուրենցիան է, այսինքն մրցակցությունը խոտածածկի հետ, մրցակցությունը բուսական այլ համակեցությունների հետ։ Միևնույն ժամանակ մեր կողմից ուսումնասիրեցինք տարածքի հնարավորությունները եւ որոշեցինք այն տեսակաշարը, այն տեսակների համադրությունը, որոնք մենք կարող ենք օգտագործել այս տարածքներում անտառային էկոհամակարգեր ստեղծելու համար։ Աղյուսակում դուք տեսնում եք այդ տեսակները, նրանք թվով 43-ն են, եւ նրանցով մենք կարող ենք ստեղծել կայուն էկոանտառային էկոհամակարգ։ Դուք տեսնում եք նաեւ, որ մենք այս տեսակները բաժանել ենք գլխավոր ուղեկցող եւ թփատեսակների, եւ այս բոլոր տեսակների միջոցով մենք կարող ենք ստեղծել անտառներ։ Ես կուզենայի մի փոքր անդրադարձ կատարել Հայաստանի անտառային էկոհամակարգերի հետ կապված մի կարևոր խնդրի։ Դուք գիտեք, որ Հայաստանի անտառային օրենսդրությունը եւ անտառային օրենսգիրքը թույլ է տալիս եւ հնարավորություն է ընձեռում մեզ ունենալ ինչպես պետական անտառներ, այնպես եւ մասնավոր եւ համայնքային անտառներ։ Ցավոք սրտի, դե յուրե մենք կարող ենք դա ունենալ, բայց ցավոք սրտի ներկայիս հայաստանյան իրավիճակը այնպիսին է, որ 99.9%-ը դա պետական անտառներն են։ Թեկուզև օրենսդրությունը թույլ է տալիս եւ հարմոնիկ զարգացման համար մեզ պետք են համայնքային եւ մասնավոր անտառներ, բայց նրանք դե ֆակտո շատ քիչ են կամ գոյություն չունեն, եւ սա շատ լավ հնարավորություն է ստեղծել համայնքային անտառներ ունենալ։ Եվ այստեղ մենք երկու խնդիր ենք լուծում։ Անտառը կարող է լուրջ դրայվեր լինել համայնքի զարգացման համար, բայց միևնույն ժամանակ անտառ մարդ փոխհարաբերությունը էկոկրթության համար անգնահատելի է, եւ մենք այդ հարաբերությունը ստեղծելով բացարձակ այլ քաղաքացի ենք ստանում, այլ մարդ ենք ստանում, որը բնապահպանական կրթվածության բարձր մակարդակ ունի եւ ուղղությունը նրա փոխվել է։ Եվ այստեղ տեսեք, առաջին հնարավորությունը մենք պետք է քննարկենք 4 հնարավորություն, եւ 4 հնարավորություններից առաջինը դա անտառապատման անտառվերականգնման աշխատանքների իրականացումն է, եւ մենք ես այստեղ ներկայացրել եմ, թե ինչպես են ընդհանրապես այդ աշխատանքներն իրականացվում։ Դրա համար մենք հետագայում ընտրելու ենք տարածքներ, կազմելու ենք համապատասխան նախագծեր, իրականացնելու ենք ըստ անհրաժեշտության ցանկապատման աշխատանքներ, տնկման աշխատանքներ, խնամքի ոռոգման աշխատանքներ, ինչպես նաև լրացման աշխատանքներ։ Դա այն փուլերն են, որոնք իրականացվում են անտառապատման, անտառվերականգնման աշխատանքների համար։ Հաջորդը արտադրական նշանակության տնկադաշտերի ստեղծումն է։ Ինչ է արտադրական նշանակության տնկադաշտը։ Արտադրական նշանակության տնկադաշտը մի տարածք է, որտեղ մենք աճեցնում ենք ծառեր արտադրական նշանակության համար։ Եվ ամբողջ աշխարհում կա որոշակի տենդենց, որ նախատեսվում է, որ մինչև 2050 թվականը ամեն երկրորդ խորանարդ մետր բնափայտը, որը կստացվի մոլորակի վրա, կստացվի արտադրական նշանակության տնկադաշտերից, եւ նրանք թույլ են տալիս նվազեցնել պրեսինգը բնական էկոհամակարգերի վրա, թույլ են տալիս ունենալ բնապահպանի որոշակի ծավալ, եւ դա էական նշանակություն, ինչպես բնապահպանական, այնպես եւ տնտեսական առումով, եւ յուրաքանչյուր համայնքի համար շատ կարեւոր մի քանի կետեր կա արտադրական տնկադաշտերի ստեղծման գործում։ Առաջին հերթին դա վարելափայտի եւ շինափայտի արտադրությունն է։ Երկրորդը աշխատատեղերի ստեղծումը,
համայնքի արդյունքում սոցիալ տեսական իրավիճակի բարելավումն է, և պետք է նշել, որ արտադրական տնկադաշտերը 4-ից 15 տարվա ընթացքում կարող են ապահովել 300-ից 600 խորանարդ մետր բնափայտ։ Սա շատ պատկառելի ցուցանիշ է, որը կարող է լայնորեն, որի արդյունքում մենք կարող ենք ունենալ պրեսինգի նվազում և սոցիալ տեսական իրավիճակի բարելավում։ Նու ստացվող կենսազանգվածի մասին ես կարճ կնշեմ, որ տարբեր նպատակներով է օգտագործվում, և այդ կենսազանգվածը կարող է ինչպես վառելիք օգտագործվել ջերմություն ստանալու համար, էներգիա ստանալու համար և այլն։ Այստեղ դուք տեսնում եք օրինակ արտադրական նշանակության տնկադաշտերի։ Տվյալ պայմաններում շատ հեռանկարային եմ համարում հիբրիդային բարդիների, արագաճ բարդիների օգտագործումը, որի վերաբերյալ գիտական ուսումնասիրություններ արվել են 20-րդ դարի 90-ական թվականներին հենց Հայաստանում, և այդ փորձը, գիտական փորձը մենք կարող ենք օգտագործել։ Հաջորդը շատ կարևոր մի ուղղություն, որը կուզենայի ես ուրվա գծել, դա դաշտապաշտպան անտառաշերտերի ստեղծումն է։ Ինչ է դաշտապաշտպան անտառաշերտը։ Դաշտապաշտպան անտառաշերտը անտառի մի շերտ է, որը պաշտպանում է գյուղատեսական նշանակության տարածքները բազմաբնույթ բացասական ազդեցություններից։ Դուք գիտեք, որ այդ համակարգը լայնորեն տարածված է եղել Հայաստանում, և 80-ական թվականներին կոլխոս սովխոզային հողերի վրա մեծածավալ դաշտապաշտպան անտառաշերտեր են եղել։ Ցավոք 90-ականներին այդ բոլոր անտառաշերտերը հատվել են, և հիմա ունենք խնդիր, և դաշտապաշտպան անտառաշերտերը էական նշանակություն ունեն։ Դուք տեսնում եք, մենք հիմա գտնվում ենք գերիշխող քամիների մշտական ազդեցության տակ։ Դաշտապաշտպան անտառաշերտերը ի թիվս այլ խնդիրների նաև լուծում են այս խնդիրը։ Դաշտապաշտպան անտառաշերտերի հետ կապված մի քանի կարևոր իհարկե նշանակություն կա. նվազեցնում են քամու արագությունը, պահպանում են ձյան ծածկոցը, նվազեցնում են մակերեսային հոսքերը, բարձրացնում են հողի խոնավեցումը, կանխում են քամու էրոզիան, որը տվյալ տարածքներում շատ կարևոր է, բարելավում են միկրոկլիման և տարածքի ջրային ռեժիմը, բարձրացնում են ագրոտեխնիկական միջոցառումների արդյունավետությունը, ուրեմն բազմաթիվ ուսումնասիրություններ վկայում են, որ դաշտապաշտպան անտառաշերտերի օգտագործումը 25-ից 30%-ով կարող է բարձրացնել գյուղատեսական տարածքների բերքատվությունը։ Սա լուրջ ներդրում է համայնքի սոցիալ-տեսական իրավիճակը բարելավելու գործում։ Եվ ունեն կարևոր իհարկե բնապահպանական նշանակություն, քանի որ նրանք նպաստում են կենսաբազմազանության պահպանությանը, և իհարկե արդյունքում նպաստում են կարող են բնակիչների համար լրացուցիչ եկամուտի աղբյուր հանդիսանալ։ Դուք այստեղ տեսնում եք դաշտապաշտպան անտառաշերտերի օրինակ, և ամբողջ աշխարհում կան տարբեր սխեմաներ, տարբեր ձևեր դաշտապաշտպան անտառաշերտեր ստեղծելու, և ակնհայտ է, որ մեր պայմաններում, այս համայնքի պայմաններում մենք կարող ենք ունենալ դաշտապաշտպան անտառաշերտերի լուրջ համակարգ։ Հաջորդը պաշտպանական նշանակության առափնյա տնկարկների ստեղծումն է, որը ևս շատ կարևոր է մեր համար։ Նրանք պաշտպանում են ափերը ջրային էրոզիայից, բարելավում են ափերի սանիտարական վիճակը, նվազեցնում են մարդածին բացասական ազդեցությունները, պահպանում են կենսաբազմազանությունը և կարող են օգտագործվել ռեկրեացիոն նպատակներով։ Այս պայմաններում հիմնվում են սովորաբար հիդրոֆիտ տեսակներով, մեր դեպքում ուռենի և բարդի։ Դուք այստեղ մի օրինակ եք տեսնում, իրականում առափնյա տնկարկների համակարգը կարող է ձգվել ամբողջ գետային ցանցի երկայնքով, և էական նշանակություն ունենա գետային համակարգի, ինչպես նաև ջրահավաք ավազանի համար։ Սա այն 4 հնարավորություններն էին, որոնցից յուրաքանչյուրի ռեալիզացիան տվյալ համայնքներում էական դերակատարություն կունենա։ Որպես մարտավարություն կարծում եմ ճիշտ կլինի, որ մենք սկսենք պիլոտային ծրագրերից որոշակի լոկալ նշանակության, որը հետո կընդհանրացվի ավելի մեծ ծրագրերի մեջ։ Երևի թե այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Բարև ձեզ, ես Ալեքսանդր Առաքելյանն եմ, Երկրաբանական գիտությունների ինստիտուտից, նաև աշխատում եմ EU47 ծրագրում, որը իրականացնում է GIZ-ը, ջրային ռեսուրսների կառավարման փորձագետը։ Այսօրվա իմ զեկույցը կլինի, ներկայացումը կլինի այս
տարածքում իրականացված, հա, տարածքի համար իրականացված ջրային ռեսուրսների ուսումնասիրությունների վերաբերյալ, ու նախապես նշեմ, ինչպես նաև Սարհատը ասեց, դա նախնական ուսումնասիրություն է, քանի որ մենք հիմնվում ենք փաստացի տվյալների վրա, այսինքն այն կարճ ժամանակահատվածում, չունենալով նաև երկարատև մոնիտորինգի տվյալների շարք, մենք նականաբար չենք կարող ճշգրիտ և քանակական ճիշտ վերլուծություններ անել, բայց հիմնվելով մեր փորձի, գիտելիքների և նախկինում կատարած որոշ ուսումնասիրությունների վրա, մենք կարող ենք գանք որոշակի եզրակացությունների, որոնց հիման վրա կարող ենք նաև հասկանալ, թե ինչ է պետք անել մոտակա ժամանակահատվածում, որպեսզի մենք կարողանանք արդեն նախ ավելի ճշգրիտ գնահատել մեր ունեցած ռեսուրսները և դրանց հիման վրա արդեն պլանավորել ճիշտ ջրօգտագործում։ Ուրեմն, նախ, ինչպես նշեցի, հիմնական աշխատանքը իրականացում է արկա տեղեկատվության վրա, և այս տարածքի համար մենք կառուցել ենք եռաչափ մոդել ջրավազանի, ջրհավաքավազանի, այսինքն այն տարածքից, այն տարածքներն են առանձնացված, որտեղից որ ջուրը գալիս է այս համայնքներ, հա, դա իրականացվում է նորից ՀՏՀ տեխնոլոգիաներով, ինչպես նշվեց, աշխարհական տեղեկատվական համակարգերի միջոցով և ռելեֆի թվային մոդելների հիման վրա։ Նաև օգտագործելով մեր հիդրոթերապևտաբանական մոնիտորինգի տվյալները, արդեն կարողանում ենք գնահատել ջրային բալանսը մեր տարածքի համար։ Նու այստեղ պետք է նաև նշել, երբ ես դրան կանդրադառնամ քիչ հետո, մոնիտորինգային դիտակետերի ոչ բավարար քանակը և դրանց տեղադիր բացակայությունը, ավելի ճիշտ մեր ուսումնասիրվող տարածքում, հա, օրինակ մենք վերցել ենք Սևան օդկայանի տվյալները, օդերևութաբանական կայանի տվյալները, դրանք և միջին ջերմաստիճանի վերաբերյալ ցուցանիշները, և տեղումների, և հարաբերական խոնավության, և ձնածածկույթի տվյալները, ինչպես նաև հիդրոլոգիական ցուցանիշները վերցվում են էլի հարակից հիդրոլոգիական դիտակետերի տվյալները, սակայն պետք է հասկանալ, որ մենք ունենք բավականին բարդ հիդրոէկրաբանական կառուցվածք ունեցող շրջան, որը չնայած լինելով ընդամենը 173.6 քառակուսի կիլոմետր ջրհավաքավազանը տարածքի, կազմված է 3 տարբեր տիպի հիդրոէկրաբանական ստորաբաժանումներից, և դրանք բավականին տարբերվում են իրարից, այսինքն մենք պետք է ունենանք հիդրոէկրաբանական ուսումնասիրության ցանց, այսինքն հորատանցքեր, դիտակետեր, դիտացանց, որոնց հիման վրա կարող ենք ուսումնասիրել և քանակական ցուցանիշները ջրային ռեսուրսների և որակական ցուցանիշները բնականաբար։ Այստեղ ներկայացված են 3 հիմնական ջրատար հորիզոնները և ջրային մարմինները, ստորեկրաջրային մարմինները, տեխնիկական տերմինների վրա շատ չեմ ուզում կանգ առնել, հա, ուղղակի պետք է հասկանալ, որ այստեղ մենք ունենք բավականին բարդ երկրաբանական կառուցվածք տարատեսակ ստորաբաժանումներով, որոնք պետք է ամեն մեկ առանձին ուսումնասիրվեն, այսինքն մենք չենք կարող ունենալ 2 առանձին դիտակետ և դրանց հիման վրա եզրակացություններ անենք ամբողջ տարածքի ջրային ռեսուրսների հիման վրա մասին։ Եվ կառուցվել է ջրային հաշվեկշիռը, տարածքի հաշվեկվել է միջին ջրային հաշվեկշիռը, դա իրականացվում է մուտքի բաղադրիչների վրա, որը որ դա տեղումներն են, գոլորշացումը և միջին տարեկան հոսքը, արտասկն արտահոսքը, շրջմակերևութային արտահոսքը մեր տարածքից, դա արդեն ելքի բաղադրիչն են, և դրա տարբերության հիման վրա հաշվարկվում է խորքային հոսքը, այսինքն այն ջրի քանակը, որը որ ներծծվում է, բայց իհարկե պետք է հասկանանք, որ մակերևութային հոսքը հաշվարկելը մեր դեպքում բավականին նույնիսկ բարդ է, որտեղ մենք ունենք արհեստական ավազան, այսինքն Հրազդան գետի արհեստական արդեն բնույթ կրելու պատճառով բնականաբար ամբողջ էկո համակարգը խախտվել է, և մենք պետք է նոր ուսումնասիրություններ անենք և հասկանանք, ինչպես է դա ազդել ինչպես մակերևութային, այնպես էլ ստորերկրյա հոսքի վրա, այսինքն քանի որ ստորերկրյա ջրի պաշարների վրա, քանի որ բնականաբար փոխվել է և ինֆիլտրացիան, և գրունտային ջրերի և խորքային ջրերի մակարդակը և կազմը մեծ փոփոխություններ են կրել մարդու գործունեության հետևանքով։ Պետք է նաև մոռանալ կլիմայի փոփոխության մասին, այսինքն ոչ միայն մենք ունենք մարդածին ազդեցություններ, այլև բնական փոփոխություններ են տեղի ունենում, այսինքն միշտ պետք է ունենանք ժամանակային, ոչ ժամանակավրեպ տվյալներ, այսինքն ճիշտ ժամանակին և ճիշտ տարածական ընդգրկում ապահովող տվյալներ, և միայն դրանց հիման վրա մենք կարողանանք նաև պլանավորել մեր ապագա անելիքները, այսինքն կազմակերպել ջրօգտագործումը և ներկա և ապագա ժամանակահատվածի համար։
Այստեղ օգտագործելով կլիմայփոխության փորձագետների միջկառավարական խմբի կանխատեսումների, հա, հիման վրա կառուցված սցենարները, մենք հաշվարկել ենք նաև 2040, 70 և 100 թվականների համար գետային հոսքի նվազումը, ու ոչ կոնկրետ ոչ այս տարածքում, այլ ամբողջ ավազանի համար, և կարող ենք փաստել, որ ըստ հաշվարկների մինչև 12.8% նվազում է սպասվում մինչև 2100 թվական, այսինքն երբ որ մենք պլանավորում ենք որոշակի ջրօգտագործման տիպ, նույն գյուղատնտեսություն կլինի կամ հիդրոէներգետիկա եւ ցանկացած տնտեսական գործունեություն, որը որ պահանջելու է մեզանից ջուր նաեւ ապագայում, իհարկե պետք է նաեւ հաշվի առնենք, որ այդ ջուրը ստատիկ չի եւ փոխվում է ժամանակի ընթացքում, պաշարները փոխվելու են ժամանակի ընթացքում։ Հիմնական ուղղությունները եւ բացերը, որոնք որ մենք հայտնաբերել ենք եւ պետք է արագ արձագանքում են պահանջում, դա ներկա եւ ապագա ջրապահովության գնահատումն է, կեղտաջրերի հավաքման եւ մաքրման եղանակների վերլուծությունը եւ ընտրությունը, կեղտաջրերի կրկնօգտագործումը եւս շատ կարեւոր եւ ժամանակակից, հա, լուծում է ջրային ռեսուրսների կառավարման օպտիմիզացման ուղղությամբ, եւ գիտեմ, որ թիմը նաև շահագրգռված է եւ հետաքրքրված է նման լուծումների ներդրմամբ, ոռոգման արդի ջրախնայող տեխնոլոգիաների ներդրումը եւ նաեւ պետություն մասնավոր համագործակցության զարգացումը եւս դիտվում է ջրային ռեսուրսների կառավարման միջոցառումների հիմքում։ Այստեղ ներկայացված են այդ կանխատեսումները ամբողջ Հայաստանի համար, ամփոփված են տարբեր ջրավազանների համար, տեսնում ենք, որ մեր ուսումնասիրվող տարածքը գտնվում է բավականին խոցելի հատվածում, որտեղ որ ակնկալվում է բավականին մեծ նվազում ջրային պաշարների։ Հիմա հիմնական նաև պետք է նշել, որ հիմա բավականին շատ ծրագրեր են իրականացում հենց կլիմայի փոփոխության հարմար ողականության ուղղությամբ, եւ թե ինչ խնդիրներ մենք ունենք, բացահայտում ենք ամբողջ տարածքի, ամբողջ Հայաստանի տարածքի համար, եւ դրանք իհարկե կարող ենք պրոյեկտել մեր տարածքի համար, եւ դրանք տարբեր չեն նաեւ այս տարածաշրջանի համար։ Առաջինը, ինչպես նշեցի, դա հիդրոթերուտաբանական մոնիտորինգի տվյալներում բացերն են, այսինքն մեզ պետք է անպայման ունենալ մշտական դիտարկումներ, ոչ թե 1-2 անգամվա ուսումնասիրություններ, այլ մշտական ուսումնասիրություններ, ինչպես օթերուտաբանական ցուցանիշների մեր տարածքում, այնպես էլ հիդրոլոգիական եւ հիդրոերկրաբանական ցուցանիշների, եւ պետք է հասկանալ, որ դրանք պետք է ունենան նաեւ ինչպես քանակական, այնպես էլ որակական փոփոխությունները պետք է ֆիքսվեն, եւ դրա համար հատկապես մեզ պետք են դիտակետեր բարձրալեռնային գոտում, 2200-ից 3000 մետր բարձրությունների վրա պետք է տեղադրենք դիտակետեր, որպեսզի կարողանանք այդ հոսկագոյացման գոտիներում հասկանալ, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում, հենց բնական փոփոխությունները հասկանանք, եւ արդեն նաեւ հասկանանք, թե ինչպիսի ազդեցություն ունի մարդը այդ ռեսուրսների վրա, այսինքն մեզ ինչքան ջուր է հասնում եւ ինչքանում է դա այդտեղ մարդու, հա, ոչ պատշաճ օգտագործումը մարդկանց գործունեության կողմից, եւ ինչքանով է դրա այդտեղ նաեւ կլիմայի փոփոխության ազդեցությունը։ Այդտեղ նաև դրանից հետո գալիս է մոդելների ներդրումը, որը որ թույլ կտա մեզ բնական հոսքը վերականգնել, հա, այսինքն հաշվարկել, թե ջրօգտագործման պաշարները ինչքան են կազմում եւ դրա իման վրա ինչքան բնական մենք հոսք ունենք, այսինքն ջրօգտագործման հաշվառումը եւս շատ մեծ նշանակություն ունի, որը որ շատ թույլ է հիմա Հայաստանում, շատ թույլ է իրականացվում, եւ կան ծրագրեր, իհարկե բավականին կառավարության կողմից շատ է այս հարցը քննարկվել եւ շատ պրոյեկտներ են արվել այս ուղղությամբ, բայց դեռ այնտենց տեսանելի պրոգրես մենք չունենք, այսինքն ջրօգտագործման հաշվառումը իհարկե շատ դեռ թույլ մակարդակի վրա է, եւ այստեղ կան տարբեր համակարգեր, օրինակ SCADA համակարգը, որը որ թույլ է տալիս հավաքել, հա, տվյալները տարբեր ջրառի կետերից եւ միանգամից մեկ միասնական համակարգում տեսնել, թե ինչ է կատարվում, որտեղ ինչպիսի խախտումներ ունենք եւ այլն։ Այդ ամեն ինչը իհարկե պահանջում են ֆինանսական միջոցներ, բայց կարելի է որոշ պիլոտային տարածքների համար սկսել ներդնել եւ ապագայում հույս ունենալ, որ ամբողջ հանրապետության տարածքի համար մենք կկարողանանք ճիշտ հաշվառել, թե ինչքան ջուր ունենք եւ ինչքանն է դրանից օգտագործվում։ Սևանա լճի խնդիրը եւս կարեւոր է, եւ մեր տարածքի համար եւս կարեւոր է, եւ հատկապես պետք է
Քանակական տեսակետից, օրինակ, գոլորշացման տվյալները մենք չենք կարողանում էլի գնահատել, որովհետև էլի փոփոխվող կլիմայի ու ջերմաստիճանի աճը տեսնում ենք, ինչպիսի տեմպեր ունի, դա արդեն ակնհայտ է, եւ գոլորշացումը բնականաբար ավելանում է լճի մակերևույթից, եւ մենք պետք է հասկանանք նաեւ, թե դա ինչ ազդեցություն է ունենում, ինչպես էկոհամակարգի վրա, հա, այսինքն ինչպես որակական, այնպես էլ նորից քանակական ցուցանիշների վրա. Եվ այստեղ մենք խորհուրդ ենք տալու նաեւ ներդնել խոշոր ջրամբարներում 20 միլիոն մետր խորանարդից ավել ծավալ ունեցող ջրամբարներում գոլորշաչափեր, մակերևույթային գոլորշաչափեր, որպեսզի հասկանանք, մոնիտոր անենք անթադ այդ փոփոխությունները ջերմաստիճանի, ինչպես են ազդում մեր ջրային օբյեկտների վրա։ Եվ ստորեկրյա ջրերի մոնիտորինգի մասին արդեն խոսեցի, պետք է հզորացնել քանակական դիտացանցը, եւ այս մի կետը ընդհանրապես էլի շատ թույլ է Հայաստանում իրականացված մինչ այժմ, դա կլիմայի փոփոխությունից ստորեկրյա ջրերի խոցելիության գնահատումն է, եթե մակերևույթայինի համար մենք ունենք որոշակի տվյալներ եւ կարող ենք փաստել, որտեղ ունենք նվազում, որտեղ աճ, ապա ստորեկրյայի դեպքում դա լրիվ բաց է։ Ինչպես նաև ժամանակակից մոդելների ներդրումը պետք է օգտագործել, երևի դրա մասին նաև մեր աշխարհական տեղեկատվական համակարգերի փորձագետներն է կխոսեն, ոչ հեռազոնդավորման տվյալները, հա, դա ինչպես արբանյակային տվյալներն են, այնպես է դրոնների եւ աերոլուսանկարահանման տվյալներն են, դրանք եւս շատ մեծապես աջակցում են տարբեր հետազոտություններին, այդ թվում բնապահպանական եւ հիդրոլոգիական հետազոտություններին, դրանք եւս տվյալների մի աղբյուր են եւ կարող են օգնել հիդրոլոգիական մոդելներում, որտեղ մեզ պետք են ինչպես հողօգտագործման տվյալները, գրունտների մասին, տվյալները, բնական մեր անտրոպոգեն միջավայրի վերաբերյալ ինֆորմացիան, շատ կարեւոր է ունենալ իհարկե այդ տեղեկատվությունը, որը շատ հաճախ ground monitoring-ի, հա, սովորական ինստիտուտ տվյալների միջոցով մենք չենք կարող ստանալ։ Կարծում եմ, սա այդքան չի վերաբերում այս խնդրին, ընդհանուր ջրային ռեսուրսների կառավարման տվյալների համակարգի վերաբերել, սա ավելի շատ ինստիտուցիոնալ հարց է, որը որ էլի պետք է իհարկե դրվի նորմալ մակարդակի վրա, այսինքն մենք պետք է տեղեկատվությունը ճիշտ ձևով կառավարենք, այսինքն տարբեր աղբյուրներից ստացվող տվյալները եւ ինֆորմացիան պետք է հանրապետության մակարդակով կառավարվեն, եւ կարող են իհարկե լինել նաեւ լոկալ պրոյեկտներ տվյալների կառավարման, այսինքն օրինակ գեոպորտալի հիմնումը կոնկրետ մեր տարածքի համար, որտեղ մենք ունենանք ամբողջ ինֆորմացիան ինտեգրված, որը որ թույլ կտա մեզ որոշումներ կայացնել, այնպես էլ հետազոտություններին աջակցել։ Այսքանը, եթե հարցեր լինեն, կարող ենք քննարկման ժամանակ, հա, անդրադառնալ։ Շնորհակալություն։ Բարևներ բոլորին։ Ես Խաչատրյան Հայկն եմ։ Անցյալ տարի Դար հիմնադրամի կողմից ինձ հանձնարարվել էր զեկուցել Գագարին նախագծի համայնքների 2020 թվականի ջերմոցային գազերի գույքագրումը։ Ինչու է սա կարևոր։ Ջերմոցային գազեր արտադրող մարդկային գործողությունները վերջին 150 տարվա ընթացքում ամբողջ երկրագնդի միջին ջերմաստիճանը բարձրացրել են մոտ 1 աստիճանով։ Դա կբարձրանա 1.5 աստիճանի մինչև 2030-ից 2050 թվականը։ Նույնիսկ 1.5 աստիճանով ջերմաստիճանի աճը կվտանգի առողջությունը, ապրելակերպը, սննդի ապահովումը, ջրամատակարարումը, մարդու անվտանգությունը, տնտեսական աճը և կշատանա եղանակի փոփոխությունը։ Համաձայն կլիմայի փոփոխության փորձագետների միջկառավարական խմբի, հնարավոր է ջերմաստիճանի աճը սահմանափակել 1.5 աստիճանով, բայց կպահանջվի խորը արտանետումների կրճատում և արագ հետևողական և աննախադեպ փոփոխություններ հասարակության բոլոր ոլորտներում։ Սա անելու համար հարկավոր է մինչև 2030 թվականը 45%-ով կրճատել արտանետումները և մինչև 2050 թվականը զրոյացնել։ Այս զեկույցը նրա համար է, որ հասկանանք, թե ոնց ենք այդ արտանետումները զրոյացնելու։ Չափումները արվել են ըստ կլիմայի փոփոխության փորձագետների միջկառավարական խմբի 2006 թվականի ջերմոցային գազերի ազգային կադաստրի ուղեցույցերի, և կադաստրը մշակվել է ըստ Global Protocol for Community Scale Greenhouse Gas Emissions Inventories, CTNG շրջանակով և Basic Plus մակարդակով։ Սա ներառում է Իրանից արտանետումներ ստացիոնար էներգիայից, հիմնականում ստացիոնար վառելիքի այրումը և հոսանքի օգտագործումը, տրանսպորտից,
թափոններից, արդյունաբերական պրոցեսներից եւ արտադրանքի օգտագործումից եւ գյուղատնտեսությունից, անտառային տնտեսությունից եւ այլ հողօգտագործումից։ Արտանետումների համարժեք ճշգրիտ տվյալների բացակայության պատճառով սրանցից ոչ բոլոր աղբյուրներն են դիտարկվել, մասնավորապես արդյունաբերական պրոցեսներից եւ արտադրանքի օգտագործումից։ Մի փոքր խոսենք գազերից։ Չնայած մենք սովորաբար միայն խոսում ենք ածխաթթու գազից, կան շատ ջերմոցային գազեր, որոնք մթնոլորտում թակարդում են տարբեր քանակությամբ ջերմություն։ Օրինակի համար մեթանը, CH4-ը 100 տարվա ընթացքում թակարդում է 28 անգամ ավելի շատ ջերմություն, քան ածխաթթուն, եւ ազոտի օքսիդը 100 տարվա ընթացքում 265 անգամ ավելի շատ ջերմություն է թակարդում։ Սա պարզեցնելու համար արտանետումները հաղորդվում են համարժեք 1 տոննա ածխաթթու գազի, 1 տոննա ածխաթթուն հավասար է 1 տոննա ածխաթթվի համարժեքի, 1 տոննա մեթանը 28 տոննա ածխաթթվի համարժեքի եւ 1 տոննա ազոտի օքսիդը 265 տոննա ածխաթթվի համարժեքի։ Այսպիսով անցնենք արդյունքներին։ 2020 թվականին այս համայնքներում արտանետվել է մոտ 21.5000 տոննա ածխաթթվի համարժեք։ Սկսում եմ մուքը ստացիոնար էներգիայից, հետո տրանսպորտ, թափոններ եւ վերջում ամնաբացը գյուղատնտեսությունն է։ Այս 21.5000 տոննայից մեծամասնությունը մոտ 54% գյուղատնտեսությունից է, որից 98% խոշոր եղջերավոր եւ ոչխար պահելուց է։ Հետո գալիս է ստացիոնար էներգիան 32%-ով, որից մոտ 50%-ը ճառուցման համար գազ արելուց է եւ 35%-ը գոմաղ պայրելուց։ Հետո թափոնները 7%-ով և վերջում տրանսպորտը 6%-ով։ Ոնց տեսնում ենք, արտանետումների մոտ 48%-ը խոշոր եղջերավոր պահելուց է, եթե նաև հաշվի առնենք գոմաղ պայրելը, ընդհանուր արտանետումների մոտ 58%-ը միայն խոշոր եղջերավոր պահելուց է։ Սա համեմատելով Հայաստանի 2017 թվականի արտանետումներին առանձնանում են որոշակի ասպեկտներ։ Ստացիոնար էներգիան ահագին ցածր է, 32% համեմատած 50%-ի, տրանսպորտը կեսից քիչ է, 6% համեմատած 17%-ի, թափոնները մոտավորապես նույնն են, 7% համեմատած 6%-ի, և գյուղատնտեսությունը նորից ահագին բարձր է, 54% համեմատած 18%-ի։ Նորից արդյունաբերական պրոցեսներն ու արտադրանքի օգտագործումը այս համայնքներում հաշվի չեն կարել զեկույցում։ Մեկ շնչի հաշվով համայնքներն ունեն 40%-ով ցածր ածխածնի հետ, քան Հայաստանը։ Մեկ շնչի հաշվով մոտ 1 տոննա ածխաթթվի համարժեք է արտանետվել համայնքներում, իսկ Հայաստանում 3.4 տոննա։ Սա դիտարկ սպասվում էր գյուղական բնակավայրերից, բայց զարմանալիորեն համայնքների ներսում զգալի տարբերություն կա արտանետումների, որը շուտով կտեսնենք։ Ըստ տարածքի համայնքներն ունեն 65%-ով ցածր ածխածնի հետ, քան Հայաստանը։ 1 քառակուսի կիլոմետրի վրա համայնքներում արտանետվել է մոտ 120 տոննա ածխաթթվի համարժեք, իսկ Հայաստանում 340 տոննա։ Սա նորից սպասվում է ցածր բնակչության խտության պատճառով։ Ընդհանուր առմամբ համայնքներն ունեն համեմատաբար մոտ արտանետումներ, միջինը մոտ 3600 տոննա ածխաթթվի համարժեք է։ Գեղամարվանը, զովաբերը, ծաղկունքը եւ վարսերը բոլորն ընկնում են միջինի 10%-ի սահմաններում, Գագարինը 40%-ով ցածր է եւ Նետմաշենը մոտ 50%-ով բարձր է։ Արտանետումների այս տարբերությունները մեծամասամբ պայմանավորված են բնակչության եւ տարածքի տարբերություններով։ Մեկ շնչի հաշվով արտանետումները դիտարկելով ամեն ինչ սկսում է մի փոքր ավելի հետաքրքիր դառնալ։ Միջինը մեկ շնչի հաշվով մոտ 2 տոննա ածխաթթվի համարժեք է արտանետվել համայնքներում, նորից գեղամավանը, դիտմաշենը, զովաբերը եւ վարսերը միջինի 10%-ի սահմաններում են ընկնում, իսկ Գագարինը 40%-ով ցածր եւ ծաղկունքը ցնցող մոտ 70%-ով բարձր է։ Յուղատնտեսությունը բոլոր համայնքներում, բացի Գագարինից, կազմում է արտանետումների ամենամեծ մասը, և ծաղկունքը համ գյուղատնտեսության արտանետումներով, համ ստացիոնար էներգիայի արտանետումներով նորմալից ահագին բարձր է, քանի որ մեկ շնչի հաշվով շատ ավելի շատ խոշոր եղջերավոր են պահում և ավելի շատ գոմաղ են այժմ տներում։ Ըստ տարածքի արտանետումները շատ այլ պատկեր են նկարում։
Ընդհանուր միջինը 120 տոննա ածխածտվի համարժեք է 1.40 կիլոմետրի վրա, ու Գագարինից բացի բոլոր համայնքները ընկնում են միջինի մոտ 22%-ի սահմաններում, իսկ Գագարինը 1150%-ով բարձր է միջինից. Սա նրանից է, որ Գագարինը քաղաքային բնակավայր է և ունի շատ ավելի փոքր տարածք, քան մնացած համայնքները. Ընդհանուր Գագարին նախագծի միայն 0.6%-ն է կազմում Գագարինի տարածքը. Երբ հանում ենք Գագարինը, մնացած համայնքների արտանետումները շատ ավելի համեմատելի են դառնում։ Այսպիսով, ինչ է պետք անել, որ կրճատենք, զրոյացնենք ավելի ճիշտ արտանետումները մինչև 2050 թվականը։ Իմ կարծիքով 4 հիմնական ուղղություն կա։ Առաջինը, կամ պիտի կրճատենք խոշորեղ ջրավորների քանակը, կամ սկսենք օգտագործել նորարար լուծումներ նրանց արտանետումները կրճատելու։ Երկրորդը, ջառուցման և հոսանքի համար էներգիա սկսենք ստանալ վերականգնող էներգիայի աղբյուրներից, օրինակ արևից կամ քամուց, ինչպես տեսնում եք, մինչև արտուժի ծառերը աճեն և քամին փակեն։ Երրորդը, քիչ մեքենա սկսենք օգտագործել, ավելի շատ տրանսպորտ, հեծանիվ և այլն, ու մեքենաներն էլ, որ օգտագործում ենք, անցնենք էլեկտրական մեքենաներին։ Եվ ամենավերջինը, ընդհանուր առմամբ թափոնների արտադրումը կրճատենք։ Այսքանը, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես Արտակն եմ Փիլոյան, աշխարհագրական տարածական տեղեկատվական համակարգերի մասնագետ։ Մինչև բուն թեմային անցնելը, որը ավելի շատ, որը վերաբերում է ծաղկունքին, կներկայացնի իմ գործընկերը Արամ Ստեփանյան, ես ուզում եմ մի փոքր, քանի որ թեման նորություն է բոլորի համար, հիմնական աուդիտորիայի համար մի փոքր, այսպես ասած, լիգբես, հա, անցկացնեմ, թե ինչ է իրենից ներկայացնում աշխարհագրական տեղեկատվական համակարգերը և հատկապես ինչ դեր կարող է ունենալ համանքային կառավարման գործում։ Բայց մինչև բուն թեմաներին, հա, այդ օրինակներ բան ցույց տալը, ուզում եմ մի փոքր տեսական փիլիսոփայական հատվածով սկսել ներկայացումը։ Ամբողջ այս պրեզենտացիայի ընթացքում կփորձենք հասկանալ ինչ է ՀՏՀ-ն, որտեղ է նրա ֆունկցիոնալությունը և մի քանի ՀՏՀ հավելվածներ։ Բայց, ինչպես ասացի, այդ փիլիսոփայական, հա, տեսական հատվածը ես ուզում եմ ավելի կենտրոնանալ տվյալի և տեղեկատվության վրա, որովհետև իմ գործընկերները նախորդ զեկուցումներում անթատ այդ նշում էին, հա, շեշտում էին իրենց աշխատանքներում տվյալների հավաքագրում, տվյալների կառավարում, ինֆորմացիա որոշները ասում էին, և երբեմն այդ սահմանը շատ հստակ չի դրվում, իրականում այդ սահմանը շատ հստակ է և որպիսի ճիշտ և արդյունավետ լինի, պետք է հասկանալ, հա, որտեղ է տվյալը ինֆորմացիան վերջանում և որտեղ է սկսվում տվյալը։ Եվ այսպես, հա, ընդունված ճշմարտություններ են, որ տվյալն ինքն իրենով տարբերվում է տեղեկատվությունից օգուտը շատ քիչ է, եթե այն չի փոխակերպվում տվյալի։ Տվյալի պատասխան է հարցերին հիմնված հում տեղեկատվության վրա, և մենք փոխակերպում ենք տեղեկատվությունը տվյալի օգտագործելով տեղեկատվական համակարգեր ժամանակակից աշխարհում։ Ինչ է տեղեկատվական համակարգը։ Էլի ընդունված կատեգորիաներով եթե խոսենք, տեղեկատվական համակարգը համակարգ է, որն օգտագործում է տվյալների հավաքագրման, ինչի մասին այսօր շատ խոսվեց, հա, պահպանման, փոխակերպման, վերլուծության և արտաբերման կամ ցուցադրման համար։ Այս ամեն ինչի մասին անուղակի ձևով իմ գործընկերները անդադ խոսեցին, հա, իրենց հետազոտությունների շրջանակներում։ Հիմա մենք վերջում կտեսնենք այս ամեն ինչը ոնց է ինտեգրվում միմյանց հետ։ Ինչ է տեղեկատվական համակարգը։ Եթե շատ պարզ առօրյայից ներկայացնենք, հա, իրենից ինչ է ներկայացնում, ունենք ինֆորմացիոն համակարգ, որտեղ տվյալների պահոցն են, հարցում ենք անում և ստանում ենք մեր տվյալները։ Մեր շրջապատից առաջին ամենապարզ ինֆորմացիոն համակարգը, որ կարող ենք հիշել հենց այսպես, առաջին տենց հարցից հետո, դա հեռախոսային գրքույկն է։ Մենք ինչ ունենք այնտեղ, չէ՞, գրառում ենք կատարում որոշակի ինչ-որ սկզբունքով։ Տեղեկատվությունը փոխակերպում ենք տվյալի, հա, այսինքն մարդկանց անուններ ենք գրում, երբ որ մարդկանց արդեն անուններ ենք տալի եւ հեռախոսներ, այդ հում ինֆորմացիան դառնում է տվյալ։ Թվային միջավայրում մենք օգտագործում ենք ծրագրային ապահովման միջոցներ, հա, այսպես ասած ծրագրերը, համակարգը,
որոնք տեղեկատվական համակարգերի ստեղծման եւ կառավարման համար են։ Ամենապարզ, որ բոլորին համար շատ հայտնի է, հա, այդ տեղեկատվական համակարգը, թվային դա, օրինակ Access-ը, հա, Microsoft Access-ն է։ Հարցը առաջանում, բա լավ, այս դեպքում ի՞նչ է աշխարհագրական տեղեկատվական համակարգը։ Նախորդ էլի հղում անելով նախորդ իմ գործընկերների ներկայացրած պրեզենտացիաների թեմատիկային, ինչի մասին որ խոսեցին գործընկերները, բոլորը կապ ունեին տարածքների հետ, այսինքն որոշակի ձևով առաջում էին տարածքներին, հա, սա շատ կարևոր է հիշել, որպեսզի հետո ավելի խորը հասկանալ։ Ուրեմն, տեղեկատվական համակարգ գումարած աշխարհագրական դիրք, այսինքն տեղը տարածքի վրա։ Երբ խոսում ենք աշխարհագրական տեղեկատվական համակարգերի մասին, հիշում ենք նույն տեղեկատվական համակարգը, ուղղակի ավելացնում ենք աշխարհագրական դիրքը։ Ստացվում է տարածքական տվյալների պահպանման, արտաբերման, դասակարգման եւ համատեղ միջոց է ուղված որոշակի վերլուծական գործընթացի։ Սա շատ կարևոր է նաեւ, որպեսզի էլի հետագայում հասնենք այդ կառավարման պրոցեսին, հա, այս վերլուծական գործընթացի բա։ Ուրեմն, աշխարհագրական տեղեկատվական համակարգը ունի իր բաղադրիչները, առանց որի այդ աշխարհագրական տեղեկատվական համակարգ ասածը չի լինի։ Դրանք 6-ն են։ Առաջինը, միանգամից էլի, որ մտքներից գալիս է, դա սարքավորում պետք է լինի, հա, ասենք համակարգի իջ կամ չգիտեմ ինչ որ նմանատիպ թվային կրիչ, միջավայր։ Մյուսը ծրագրերն են։ Երրորդը ցանցը, երբ որ բոլորը միանում են իրար հետ, հա։ Չորրորդը ամենակարևորը, չորրորդն է նշված, բայց իրականում այդ ամենակարևորն է, հա, տվյալները հենց։ Մյուսը տվյալների այդ գործառույթները, եւ 6-րդ կոմպոնենտը, որ մի քիչ դժվար է կոմպոնենտ ասել, բայց այդ բաղկացուցիչ, հա, հատվածնա մարդն է իր գիտելիքներով, որ կարող է այս ամեն ինչը օգտագործել։ Աշխարհագրական տեղեկատվական համակարգերում հայացք ներսից եթե գցենք, մենք ունենք այսպիսի տեսք, այ ենթադրենք, որը շատ անհասկանալի կարող է լինել, բայց ի՞նչ է իրանից ներկայացնում։ Մենք ունենք տարածք, տարածքի վրա որևէ օբյեկտ եւ օբյեկտի մասին ինֆորմացիա, որը կլիկի միջոցով, հա, բոլորը տեսած կլինեք, օրինակ Google Maps-ը։ Այսինքն, աշխարհագրական տեղեկատվական համակարգերը գրաֆիկական օբյեկտները կապում են դրանց աղյուսակային նկարագրությունների հետ։ Եվ եթե շատ գիտականորեն ասենք, հա, սահմանենք, աշխարհագրական տեղեկատվական համակարգերը ասելով հասկանում ենք գործիքա սարքավորումի ծրագրային մարդամեքենայական համակարգ, որն ապահովում է ամենակարևոր բառը՝ տարածական տվյալների հավաքումը, մշակումը, պատկերումը եւ տարածումը։ Ուրեմն հիմնական ֆունկցիաները որն է, հա, երբ որ մենք խոսում ենք ԱՏՀ-ն կառավարման, հա, եթե չգիտեմ, գյուղ ղեկավարելու, համայնք ղեկավարելու մեջ, երբ որ մենք խնդիր ենք սահմանում, ենթադրենք, պետք է ունենանք ջրերի լավ կառավարում, Ալեքսանդրը սահմանում էր, հա, խնդիրը սահմանեցինք, հաջորդ քայլում մենք ստուգում ենք արդյոք այս խնդիրը համապատասխանում է աշխարհագրական տեղեկատվական համակարգերի չափանիշներին։ Շատ լավ ցույց տվեց Ալեքսանդրը, թե ինքը ոնց է օգտագործել իր առաջին երկրորդ, հա, այդ սլայդերի վրա աշխարհագրական տեղեկատվական համակարգը ոնց է օգտագործել կոնկրետ ջրային ռեսուրսների կառավարման պլանի մշակման համար։ Մյուսը՝ տվյալների ստեղծում կամ ներմուծում։ Մասնավորապես ես Ալեքսանդրի հետ մի երկու անգամ դաշտում ման ենք եկել, սարերում, դաշտում չէ, ավելի ճիշտ սարերում, վերևը, որպեսզի ակնադիտական միջոցով որոշակի տվյալներ վերցնենք, որոնք մեզ հետագայում պետք են գալու, ասենք, չգիտեմ, այդ մոդելների կազման համար։ Մյուսը արդեն մուտքագրելուց հետո որոշակի վերլուծություն։ Կրկին Ալեքսանդրը շատ լավ ցույց էր տվել իր մոտ, հա, այդ վերլուծության արդյունքում ինչ էր ստացվել, այնտեղ բասեինները, հա, ջրավակավազանները եւ այլն եւ այլն։ Արդյունքների ցուցադրում քարտեզի ձևով պատկերեց ներկայացվել էր եւ որոշման կայացում։ Կոնկրետ էլի, եթե ջրավազանային կառավարման վերադառնանք, որոշման կայացումը որն է, այդ վերլուծությունը արեցինք, տվյալները, քարտեզը ստացանք ու գնում ենք, կանգնում ենք ստեղ այս քարտեզի վրա, ասում ենք, այս կոորդինատով պետքա փորվի հորատանցք, որպիսի ստացվի ջուր համանքի համար։ Այսինքն, աշխարհագրական տեղեկատվական համակարգը օգտագործվեց որոշման կայացման պրոցեսի մեջ։ Եվ ինչի համար վերջին սլանքը, որը միանում է խնդրի սահմանման ֆունկցիաներով դրված, որովհետև երբ որ որոշում ես կայացնում,
Da, կարող է իր հերթին այդ կայացված որոշումը միշտ հանդիսանալ նոր խնդիր ԱՏՀ-ի համար։ Օրինակ, պետք է որոշեցինք, չէ՞, ջրահավաք, պետք է ստեղծվի հորատանց կարվի սարում եւ ջուրը հասցվի։ Այդ ջուրը հասցնելու պրոցեսը կրկին ԱՏՀ-ի, հա, աշխարհագրական տեղեկատվական համակարգերի խնդիրը, որ աշխարհագրական տեղեկատվական համակարգերի միջոցով կարող է լուծվել ամենաօպտիմալ կերպով, ինչպես հասնի բնակիչին կամ գյուղ, հա, այդ ճանապարհը։ Так, տվյալների մոդելավորման կառուցման մասին չեմ ուզում խոսել, մի փոքր ֆունկցիոնալության մասին, հա, թե ինչ կարող է անել։ Ինչպես ասացինք, առաջին հերթին դա տվյալների հավաքագրումն է, պահպանում է տարածական տվյալների վերլուծություն, մանիպուլյացիա եւ արդյունքների ցուցաբերում։ Ուրեմն, այստեղ շատ կարևոր է այս մասը շատ եմ ուզում ցույց տալ, հա, ԱՏՀ գործառույթների առաջին այդ քայլերը՝ տվյալների հավաքագրում։ Ну, դա կարա լինի այս տարբեր ձերքով սկանավորում, քարտեզ եւ այլն եւ այլն։ Մենք այսօր կխոսենք հատկապես այս հատվածի մասին, հա, աերոտեզերական նկարների, որը արդեն կիրառվել է Գագարին նախագծի շրջանակներում համայնքների համար։ Իմ գործընկերը Ստեփանյան Արամը շատ ավելի մանրամասն դրա մասին կներկայացնի։ Ну, տվյալների պահպանում, խմբագրումը համապատասխան ծրագրային ապահովման միջոցների միջոցով ատեղի ունենում համակարգչի մեջ եւ այլն եւ այլն, ստեղ գործառույթներից, հա, այդ պահպանման process-ի վառ օրինակ շատերի համար շատ համայնքներում հողային այդ հաշվեկշիռը պահպանվում է առաջ մատյանների ձևով, հիմա ասենք 22 ձև, հա, որ գոյություն ունի, կամ գիտեմ ինչ որ էլի մատյանով, այսինչան, այսինչին, այսինչ հողն է։ Աշխարհագրական տեղեկատվական համակարգերը շատ մեծ հնարավորություն է տալի այս պահպանումը հեշտացնել, վիզուալիզացնել եւ հնարավորության դեպքում վրադրումների կամ այլ մանիպուլյացիաների միջոցով կատարել որոշակի գործողություններ իրավիճակը ավելի լավ հասկանալու եւ ճիշտ որոշում կայացնելու համար։ Ну, ընդունված մանիպուլյացիաներից եւ վերլուծություններից են, հա, վերադասակարգում, քարտեզական գրական կոորդինատների փոխակերպում, բուֆերների վրադրման, ցանցերի վերլուծություն, այդ ցանցերի մասին, եթե մի փոքր մանրամասնեմ, այսօր ստեղ էկոնոմիկայի նախարարներ, ով հանդիսանում է Հայաստանում մինչև էկոնոմիկայի նախարար դառնալը, լավագույն է ցանցային վերլուծությունների կիրառումներից մեկը բիզնեսի մեջ իր օրինակն է, MenuAM-ը հայտնի, հա, որը ցանցային հետազոտությունների հիմնված, տեղադիրքի վրա հիմնված ծառայության մատուցումը։ Շատերի համար դա սովորական, հա, ընդամենը application-ն է, որ հեռախոսից ուտելիք է պատվիրվում, բայց իրականում դրա հիմքում ընկած է աշխարհագրական տեղեկատվական համակարգեր եւ դրա միջոցով կատարվող գործառույթներ, որի հիմքում էլ ընկած է մաթեմատիկական գրաֆների տեսություն, հա, այսպես ասած։ Նուստեղ էլի ինտերակտիվ էր, որ պետքա ցույց տար թե ինչպես է վրադրման միջոցով մի շարք տվյալներից ստացվում վերջնական արդյունք, հա։ Ну, արդյունքների ցուցաբերման մասին ասելով, դա ոչ միայն քարտեզն է իրականում, այլ կարա լինի հենց աղյուսակի ձևով 3D ցուցադրում, մենք այսօր ցույց կտանք, հա, այդ 3D-ի մասը։ Ինտերակտիվ էկրան կարող է լինի, երբ որ դու կարողանում ես, ասենք, ինտերակտիվ ձևով երկխոսության մեջ մտնել համակարգի հետ։ Եվ կիրառման ոլորտներից եմ ուզում սենց աղյուսակի ձևով, հա, այս լիստի ձևով ցույց տալ տարածքային պլանավորում ու կառավարում եւ քաղաքաշինություն, ստեղ քաղաքականությունն է գրած, իրականում քաղաքաշինություն պետքա լինի։ Շատ էս մեր Գագարին պրոյեկտին, հա, նախագծին մոտ ոլորտներից մեկն է, օրինակ գոտիավորում, տնտեսական զարգացում, տարածքների բարեկարգման ծրագրեր, արտակարգ իրավիճակներ, օրինախախտումների վերլուծություն եւ այլն։ Բնական գիտությունների մեջ է օգտագործվում, քաղաքագիտությունը իրականում շատ լավ օգտագործվում է վիճելի տարածքների ուսումնասիրություն, երբ որ այս վերջին ժամանակների, հա, տեղի ունեցող իրավիճակները կան սահմանային։ Այ աշխարհագրական այն GPS, որ ասում են մարդիկ, այդ GPS-ը շատ այնպես GPS-ով սահման գծեցին, շատ սխալ է։ Դա սխալ տերմինա, սխալ տերմինոլոգիա է, որ մտել է ԶԼՄ-ների միջոցով, իրականում դրա հիմքում ընկած է կոորդինատների միջոցով, հա, տեղանքի որոշում, որը իրանից նաև ներկայացնում է աշխարհագրական
իրական տեղեկատվական համակարգերի որևէ բաղադրիչ։ Նու քաղաքաշինություն, ինչպես ասացի, բիզնես, ժողովրդագրական վերլուծություն, շուկայի վերլուծություն, մենյուեմ լավ օրինակ էր, որ բերեցի, հա, բիզնեսի մեջ ԱՏՀ-ի, անշարժ գույք, առողջապահություն եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը մեր հայեցակարգով, որ գրել ենք Գագարին նախագծի համար, պետքա կարողանա մեր ստեղծված տեղեկատվական համակարգը, որ հապագայում նախատեսվում է ստեղծել եւ որի առաջին քայլը արդեն կատարված է, այս ամեն ինչը կարողանա օգտագործել։ Հա, այս բոլոր ոլորտները կարողանա հնարավորություն տալ բոլոր ոլորտներում որոշակի խոսք ասվի մեր ստեղծված ԱՏՀ միջոցով։ Մի փոքր առաջ ընկնելով ասեմ, որ նաեւ հայեցակարգում մենք գրել ենք մի տող, որ հետագայում նաեւ կարողա աշխարհագրական տեղեկատվական համակարգը ինտեգրվել համայնքային այլ ծառայությունների հետ եւ դառնալ մեկ ընդհանուր համայնքային պորտալ, հա, նաեւ այդ օրինակ հարկահավաքման բազայի հետ միասին ենթադրենք, հա։ Եվ մի քանի օրինակ եմ ելել, մասնավոր օրինակներ, թե ոնց են կիրառել, հա, օրինակ ԱՏՀ կիրառման միջոցով ամբողջ Հայաստանում ես եւ Ալեքսանդրը, հա, սողանքների վտանգի ռիսկի գնահատում ենք իրականացրել, օգտագործելով նախնական տվյալներ, լանջերի թեղեկությունը, օգտագործումը, երկրաբանությունը, տեղիները, սեյսմիկ ակտիվությունը։ Մի քանի տարի առաջ ես մի հատ շատ լավ հետազոտություն է իրականացրել, որը վերաբերվում էր հայերենով, չգիտեմ ոնց կլինի ճիշտ ասած, հողերի suitability, այդ Սիսիանի տարածաշրջանում ընկույզի եւ տխիլ, հա, այդ ոնց է, մյուս ընկույզը, պնդուկի աճման լավագույն տեղերն էինք որոշել ամբողջ Սիսիանի տարածաշրջանի համար։ Մարդիկ այնտեղ տարիներով, ասենք, կարտոֆիլ ու հացահատիկ են ցանում, որը լավ է իհարկե, բայց մենք այս քարտեզը իրանց դեմ այդ վերլուծությունը բազմաթիվ ելակետային տվյալների հիման վրա իրականացված դրեցինք դեմները եւ ասացինք, գիտեք ինչ, ձեր հողում բարձրաժեք մշակաբույսեր աճեցնելու դեպքում շատ ավելի մեծ եկամուտ կունենաք դուք, քան թե կարտոֆիլի կամ հացահատիկի դեպքում։ Եվ ուզում եմ մի փոքր էլ գլուխ գովալ, իրականում ես շատ եմ դրանով հպարտանում, այս քարտեզը ես ներկայացրել էի միջազգային խոշոր մրցույթի եւ ինքը ընդգրկվել էր այդ մրցույթում ու հաղթողների մեջ, Սարհատնել Ամերիկայից այդ գիրքը ինձ նվեր էր բերել, որտեղ իմ քարտեզը, այս կոնկրետ այս քարտեզը ընդգրկված էր ստորագրությունով։ Մի խոսքով, դեզերական նկարների հիման վրա հող օգտագործում եւ այլն եւ այլն, ջրային ռեսուրսների կառավարում, տնտեսական մասին ասացի, տրանսպորտային, հա, այդ ցանցերի վերլուծություն եւ այլն, սրանք բոլորը աշխարհագրական տեղեկատվական համակարգերի վերլուծության ոլորտներից են։ Եվ ել չեմ ուզում շատ երկարացնել, եթե հարցեր կլինի մեծ հաճույքով կարող ենք քննարկել հետագա ֆորմատներում, հիմա խոսքը տամ Արամին, որ ավելի կոնկրետ ներկայացվի, թե ինչա արդեն իրականացվել Գագարին նախագծի շրջանակներում։ Բարև ձեզ, ես Արամն եմ Ստեփանյան, երևի վերջին ուրեմն շնորհանդեսն եմ ներկայացնում, կփորձեմ ձեր ժամանակը խնայեմ եւ շատ կարճ ներկայացնեմ այն մեծ աշխատանքը, որը իրականացվել է։ Եթե մեր իմ նախորդ բոլոր զեկուցողները անցնում էին տարածքով, հետազոտում էին եւ հավաքագրում էին տարածքում տվյալներ, մենք իրականում այս տարածքում թրջել ենք եւ մեր բոլոր տեղեկատվությունը, ինչ հավաքագրել ենք, ամբողջը վերևից է։ Սկսեմ նախագծի վերաբերյալ տեղանքի նկարագրությունը կարճ, դե 7 համայնքներում, 6 համայնքներում ուսումնասիրություններ իրականացվել։ Մենք ունեինք բարդ լեռնային բնակավայրեր էին իրենք, ռելիեֆը հիմնականում հարթ էր, կտրտված հեղատներով եւ եղանակային պայմանների մասին այս պահին էլ արդեն բնորոշում, իսկ մեզ համար այս եղանակային պայմանները դա էքստրեմալ են, հա, անոթաչով նկարահանել վերևից 15 մինչև 30 մետր վարկյան քամու արագության դեպքում դա հղի, այսպես ասած, կորստով, հա, անոթաչուի, բայց ամեն ինչ լավ ընթացավ եւ մենք կարողացանք ավարտել։ Այդ դեպ ասեմ, որ այն ATS-ով նկարանումները, որոնք որ իրականացվել են, այն հայկական եւ հայկական նաեւ մտքի արդյունք է եւ արդեն իսկ քարտեզագրության մեջ առաջին անգամ օգտագործեցինք նաեւ հայկական ATS-ների
փորձը, հա։ Ինչ էինք իրականացրել, շատ կարևոր մի տեղեկատվություն, այն ժամանակաշրջանը ու ժամկետները, հա, օդալուսանակարման իրականացմամբ, դա պետք է լինի անպայման գարնանսկի, ոչ մի դեպքում չի կարելի իրականացնել այլ ժամանակաշրջանում, եթե դու ունես խնդիր քաղաքաշինական խնդիրների լուծման, եթե դու ունես կադաստրային քարտեզների վերծանման, լուծման, այդ բոլոր փոփոխությունների հայտնաբերման համար։ Ինչի գարնանսկի, որովհետև այդ ժամանակաշրջանում դեռ ծաղկած չեն ծառերը և շատ ավելի մեծ դետալիզացված երևում է տեղանքը։ Աշխատանքը իրականացրել ենք 44 օրացուցային օրում, իրականում ATS-ով տրիչները 16 ժամ են ընդհանուր տևել, նախապատրաստական աշխատանքները 76, հանութագրում և օրտոֆտատագծերի ստեղծում։ Ինչ փուլեր ունեինք աերոնկարանման ընթացքում, դա թռիչքային նախագծերի ստեղծումն է, շատ կարևոր մի փուլ է, ինչպես դու նախագիծը ճիշտ կառավարես, այնքան շատ ավելի էֆեկտիվ կստանաս նկարները վերջում եւ որակով, տեղորոշման կետերի հանութագրում, եթե տեսնում եք մեր տարածքում տեղորոշման կետերի քանակը շատ քիչ է, որովհետեւ դաշտավայրեր են, իսկ որպեսզի հետագայում մենք օդալուսանկարները կապակցենք ճիշտ կոորդինատային համակարգին, պետք է տեղորոշման կետեր, ամբողջ տարածքով մեկտեղ ադրվել էին տեղորոշման կետեր, դուք տեսնում եք այս երկրորդ սլայդում տղան տեղադրում է այդ տեղորոշման կետերը, ինքը նաև մասշտաբային վերլուծությունների համար է եւ իրականացվել է օդալուսանակարում։ Հա, այս բուն աշխատանքն է արդեն իրականացվող, ինչպես էին ATS-ը թռնում, ինչպես էին թափարիկով բացվում իջնում։ Երբ որ նկարանները արդեն ավարտվեցին, իրականացվեց նկարների կապակցման աշխատանքներ, տեղորոշման կետերի մուտքագրում և օրտոֆոտոատակագծերի ստեղծում արդեն։ Հա, այս ամբողջ աշխատանքից հետո իրականացվել է այդ օրտոֆոտոատակագծերի ստուգման աշխատանքները, այսինքն փաստացի, երբ որ դու արդեն կապակցել ես նկարները ստացել ես, տեղում արդեն դու ստուգում ես իր ճշտությունը, հա, համապատասխանում է արդյոք թե ոչ։ Սա այն պայմաններն էին, հա, էքստրեմալ ֆորում, որ դու իրականացում ես աշխատանքները, փաստացի գետերի, ջրերի, սարերի վրայով այդ ցավ ամբողջ պրոցեսը իրականացում ես։ Հա, վերջում այս ճշգրիտ օրթոֆոտոատակագիծն է, որը որ մենք ստացել ենք, հատակագծի վերաբերյալ իր մանրամասնությամբ ինքը բավարարում է 1 պիքսելում մենք 5 սանտիմետր տրճության, այսինքն վերևից ցանկացած օբյեկտ, որը որ 10 սանտիմետրանոց օբյեկտ է գետնի վրա, այդ ամբողջը երևում է։ Հա, արդյունքում ունեցել ենք 4163 նկար, 5 սանտիմետր լուծաչափ օրթոֆոտոատակագից, նկարանվել է մոտ 1656 հեկտար տարածք, որը հիմնականում կառուցապատված հատվածի մասին է խոսում, միջին քառակուսային սխալի եւ թռիչքային բարձրությունները, որոնք իրականացվում են։ Եթե համայնքի ներկայացուցիչներ կան, ապա համայնային հավանականությամբ տեսել են մեր անոթաչուները։ Դա գույքագրելու եւ տեղեկատվություն հավաքագրելու լավագույն միջոցներից մեկն է։ Եթե հնարավոր լինի, ես նաեւ պատրաստել եմ երրաչափ քարտեզը, հա, տեղանքի այն ինչ որ այս տարածքներում իրականացվել են։ Այս պահին դուք տենում եք ծաղկունք համայքը, հա, այս օդալուսանակարման աշխատանքների հենց ամենալավ նաև հնարավորություններից մեկը նաև, որ մենք այս տարածքի երրաչափ մոդելը կարող ենք տեսնել, ինչ վիճակում է ամբողջ համայքը, սա չի եղել նախատեսված ծրագրով, բայց պարոն Աջանյանի համար, այսպես ասած, նաև իրականացրել ենք այս հնարավորությունը։ Էլի, ինքը ֆանտաստիկ շատ հնարավորություններ է տալիս պարզելու համար, թե ինչ աշխատանքներ, ինչ ներդրումներ ու ինչ նախագծեր կարելի է իրականացնել, դրա հետ մեկտեղ հաշվառելով բոլոր տեսակի մեր գույքի վերաբերյալ տեղեկատվությունները։ Այսքանը, շնորհակալություն ձեզ բոլորին, ձեզ լավ տրամադրություն։ Լավ, Ժորժ ջան, քանի որ երկար արդեն ձեզ հոգնացրել ենք, եկեք ես մի քիչ կարճ կապեմ։ Այստեղ շատ իմ կարծիքով կարևոր
մի բան կա, որի մասին Սարհատը ասեց, բայց մինչև վերջ չասեց, մի քանի անգամ ինքը կրկնել է, մի քանի առիթով, այս ծրագիրը, որտեղ ոչ թե լավագույն մասնագետներն են աշխատում, այլ այդ մասնագետները համատեղ են աշխատում, ու Արտակի ասածը, որ գնացել է ջրի մասնագալիքսի հետ, գնացել են համատեղ ինչ-որ գործողություն են արել, շատ կարևոր բնորոշիչ մաս է մեր ծրագրի, ու ինձ թվում է, որ մենք բավականին, ոնց որ միշտ ասում եմ, բարդ, բազմաշերտ, բայց ու չշտապելով, բայց կարևոր ճանապարհ ենք անցնում, ու այս համատեղ աշխատանքին շատ կարևոր է, որ միացել են նաև մեր գործընկերները, որոնք որ կառավարությունն են ներկայացնում, ու էկոնոմիկայի նախարարությունը, այդ շատ լավ է, որ այսօր ոչ այդքան էկոնոմիկային վերաբերվող տենց շնորհանդեսեր, ու այսօր պարոն Քերոբյանը ներկա է այստեղ, ու շատ կարևոր է այդ մեր ինտենսիվ համատեղ աշխատանքը։ Տեսեք, հրաշալի պատկերով ենք ավարտում, շատ շնորհակալություն GIS-ի մասնագետներին, որովհետև այսօր նաև GIS-ի մասնագետները համատեղում ենք մենք շնորհանդեսը մեր բնապահպանների հետ, ֆանտաստիկ սկիզբ էր մեր բնապահպանների շնորհանդեսի, երբ որ այդ երկու նկարով սկսեցիք, ինձ թվում է, որ մենք մոտավորապես նույն բանի շուրջ ենք այսօր հավաքվել, ես կարևորում եմ նաև, որ մեր գյուղում այսօր ներկա են բավականին փորձառու երկար ճանապարհ անցած ներդրողներ, մեր հայրենակիցները, հայրենակիցը կոնկրետ Ռուբենն է ստեղ, Գրիգորյան, որին նույնպես ուզում եմ ծափահարենք, ինքը որոշում է կայացրել կրթության մեջ լուրջ ներդրումներ անի, ու հոգ չի, որ մեր համայնքին դա չի վերաբերվում, շատ կարևոր որոշում է, այդ շատ թանկ արժի մեր համար, դրա համար ինձ թվում է, որ մենք շատ լավ ու շատ հավեսով ճանապարհ ենք անցնում միասին, մի հատ խնդրանք ունեմ այս բոլոր մասնագետներին, ձեր մասնակիցներին բոլորից, որպիսի բաց չթողնեք այս ծրագիրը, համարեք այս ծրագիրը ձերը, ես անցած շնորհանդեսի ժամանակ էլ ասեցի, ոչ նյութական ժառանգության ժամանակ, դուք բոլորդ նշում եք, որ խիստ նախնական հետազոտություններ են, դուք պիտի շարունակեք այս հետազոտությունները, դուք պիտի մեկդ մյուսի հետ շատ մեծ դիսկուսիայի մեջ մտնեք, որպեսզի մենք կարողանանք իրոք ամբողջական պատկեր ստանանք, ամբողջական նկարագիր ստանանք այս մեր եղածին, որ կարողանանք ճիշտ իմպլեմենտացիա անենք։ Շատ շնորհակալություն բոլորից, բարի երեկո ես բոլորիս, շնորհակալություն։